Լևոնի համանadrական դատարան դերտալուց առաջ արդեն համապատասխան մարտիկ Լևոնի, այսպես ասած, գաղափարակիները վերլուծում էին հետևյալ ձևով, որ այս ամենի վերջը կլինի նրանով, որ անկախ ընտրությունների արդյունքից, անկախ ընտրությունների արդյունքից Լևոնտեր Պետրոսյանը գդիմի համանդրական դատարան։ Եվ այս ամբողջ ծրագրի գլխավոր մեղը համանդրական դատարանում է։ Որտեղ համանդրական դատարանի նախագահը կհայտարարի, որ հաղթել է Լևոնտեր Պետրոսյանը։ Եվ կվերջանա այս ամենը։ Միայն հարկավոր է պահել մինչև համանդրական դատարանի օրը ժողովրդի մասնակցությունը ես ստեղծել հեղափոխության, այսինքն դեմոկրատիայի ժողովրդավարության մի ձև, որը որ կլինի։ Ես ծանոթ եմ այս ձեռագրին։ Վտանգավոր էր, չէ՞, շատ վտանգավոր էր։ Բայց հանկարծ զգացի, որ համանդրական դատարանում նախագահ զայն չունեցավ։ Եթե բাবার իշխանությունները այդ վտանգը զգացել էին որովհետև եթե կամ բանավոր էր այդ ամբողջը կատարվում դատավարությունը եւ այլն հասկանալներ որ համանդրական դատարանում են ինչ որ մի բան այն չի լինելու բայց նրա ներկայացիչները հայցը լեոնտեր պետրոսյանի համարեցին անհիմն ներկայացիչները եւ մերժեցին նորից էլ մասով շատ վտանգավոր էր հարցի համանդրական դատարան մտնելը որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը լինելով 63 տարեկան ես քանի անգամ նշել եմ եւ մարզված ավանտյուրիստ նա չկարողացավ ողել որ համանդրական դատարանում էլ իչոր գործակալներ ունեն նա չեր կարող դա ողել Եվ հասկանալի եղա, որ համանդրական դադարանի կատարված որոշումը արդեն վերջնական որոշումներ եւ անցումային վտանգ անցավ, ամեն ինչ անցավ։ Բայց մեկնաբանությունների ժամանակ, իրար այդ մեկնաբանելու ժամանակ, ինտերնետային կայքում այս տարբերակը դրվում էր որպես վերջին տարբերակ եւ ինքնա-վստահությունը Լևոնի այն ինքնա-վստահությունը, որը որքա՞ն այմանը սուրած էր ոչ միայն արտակին ուժերի ներազդեցություննա այս երևույթների վրա այլ նաև համանդրական դատարանի մեջ ինչ որ մի բան պիտի կատարվեր ինչ որ կատարվեց դիվանագիտական կորպուսի հետ արտակին գործերի նախարարության մեջ շուգարյան տեղակալ արտակին գործերի նախարար Բայբուրտյան եւ այլն։ Ուրեմն դավադրությունը ամենաբարձր մակարդակով է նախատեսված եւ ծրագրավորված։ Ես չգիտեմ կամ պիտի հայտնեմ, որ հավանաբար ինչ որ ասում եմ, իշխանությունները կանխարգելել են։ Դա հետագայում կբացվի։ Եթե որ ասեմ կհամանդրական դادرանի մեջ նոր նախագահը ինչոր փոփոխություններ կկազմածնի այսպես նա մի վերսիա է բայց անսավ այս երևույթը բայց մենք պիտի վերլուծենք ավելի շատ եւ շատ որովհետեւ ամեն թելը պիտի հասկացվի եւ քաղաքական տնտեսական ռազմական ռազմավարական ինչպես Armen Aivazyan-ne գրում. Հոգեբանական, որը պիսի հասկանանք ինչու հանկարծ հայ բնավորությունը հայ մարդը դրսևորում է այնպիսի հատկություններ, որ իքնը չի կարողանում բացատրել, թե դա ինչի՞ց է։ Հայ ժողովուրդը շփոթված է ամենուրեք։ Սա ինչ բան է։ Օրինակ, եթե ես ձեզ ասեմ հետևյալը, միանգամից դա ասեմ, հետո կանցնենք այս ընթերցանությանը։ Բոլորը ճանաչում եք Նունը Աբետիսյանն է։ Դա այստեղ 283-ում հաղորդաբար է աշխատում։ Բայց աճի անկնո բավականին գո բիզնեսային հատկություններով մեջ անելեսությամբ, այսինքն փող հայթայթելու, ռեկլամներ դերցնելու, գողանալու, սրան դրան հրելու ճարպիկությամբ։ Տունը այդպես է բահում այստեղ որը առավ խապելով ժողովրդին եւ նա ապրում է հերոստատեսության հյութով ուրիշ ոչ մի եկամուտ չուն։ է. Բայց վերջի շրջանում նրա ակտիվությունը Մարտիրոսյան Անահիտի հետ ոչ թե զարմանք է պատճառում, այլ պիտի ասեք, սա չի համ պատասխանում այդ կնոջ varchar տոնտեսական քաղաքականությունն որտեղ ընտանիքը պետք է որ նրա ուժի սրանից անպայման պիտի դուժի որտեղ հասարակական վարկը ընկած է շատ սարսափելի ռեկլամները կամ գովազդները պիտի պակասեն չտան հերոստատեսության վարկն ենկած արտյոմի հերոստատեսության վարկը 273-ը գլենդելում նշանակը նաև հերոստակայանն է վնասվել նրա գործնայութույնից իշխանությունների դեմ այդ խոհորտումներից եւ ելույթներից հրաπαրակներուն ուրեմննա պիտի մեկը մյուսի հետ վնասելով նույնիսկ հերոստակայանին վնասի ինչով է պայմանավորված սա չէ որ նա երեխա չի միայն մի բանով որ լեոնտեր պետրոսյանի գազագերբչական կոմիտեին հասցված գումարը այնքան շատ է ստյուրկու որ այս մարդկանց մոտ որոնք օրվա հացն էին վաստակում լուրեր հաղորդելով բասարկելով երկրապահների հետ ղասուլիսն ասկացնելով մեդալներ ստանալով Երևանի հետ կամբուժներ անելով եւ այլը դա մեծ եկամուտ չէր կարող ստացել հազիվ հացի փող պիտի անես ստյուրկու հերոստատեսությամբ այնել նրանք հրաժարվեցին սրանից եւ վերջնականապես վա բանկ խաղացի այսինքն եթե նույնիսկ մենք չենք ստանալու ոչ մի գումար հերոստատեսությունից որպես աշխատող պրոդյուսերներ ապա մենք արդեն ստացել ենք այնքան գումար որ մենք կարող ենք մեկ այլ բիզնես սկսել կամ ապրել տարիներով այդ գումարի հետ ուրովն այսպիսի երևույթ է զգացվում որ սփյուրքյան հերոստատեսությունները որոնք որ հանցան լևոն տերպետրոսյանի գաղափարախոսության հետևից գնացին այսինքն զանգվածներին թունավորելու ճանապարհը ընտրեցին նրանք մեծ գումարներ ստացան որ նույնիսկ կարող են գողություն ունենալ կամ ապրել առանց շարունակելու իրենց գործնայությունը այդ բնակավարում ծառայեն ասում են որ կտակ չի դրված այն գումարները որոնք որ հայաստանի պետականությունը հեղաշրջելու գազམ་քանդելու ծրագիրուն էր գազམ་քանդելու ծրագիր ոչ թե հայ ժողովրդին կամ պետականություն առաջտանելու ծրագիր այս ամբողջը մի մաս են գազում ես կարծում արմեն, եմ արմենայեվազյանի megenbanությունները եւ հիշեցնեմ որ մինչեւ կարթալը որտեղ սա միակ megenbanությունն է որը ծնվեց կարելի ասել այս իրադրության մեջ եւ գիտական մեկնաբանում է տված